Ռուսաստանում կցուցադրվի Արցախի դրոշ եւ կհնչի հիմնը։ Արցախցիները մասնակցում են ուրախների եւ հնարամիտների թիմերի միջազգային 28-րդ փառատոնին։ Աղոհացով անվամբ թիմին փառատոնին մասնակցելու է հրավիրել ուրախների եւ հնարամիտների ակումբի միջազգային միության նախագահ Ալեքսանդր Մասլյակովը։ Հրավերն ստանալուց հետո Արցախի թիմը Facebook-յան էջում հրապարակել է հրավերի լուսանկարը եւ հույս հայտնել, որ կմտնի հեռուստատեսային լիգա։ Սկսվում է ուրախների եւ հնարամիտների ակումբի խաղերի նոր մրցաշրջանը, սա նշանակում է, որ մենք մեկնում ենք Սոչիի փառատոն, որպեսզի ընդգրկվենք հերթական լիգա, հուսով ենք հեռուստատեսային։ Սոչիում հաջող հանդես գալու դեպքում Ստեփանակերտի թիմը կարող է մասնակցել ռուսական առաջին ալիքով հեռարձակվող խաղերին։ Սա ադրբեջանական լրատվամիջոցներում հիստերիա առիթ է տվել։ Ադրբեջանցի լրագրողներին ավելի շատ զայրացրել է այն, որ հրավերն ուղարկել է Ալեքսանդր Մասլյակովը, որին իրենք համարում էին Ադրբեջանի մեծ բարեկամը։ Արցախի անունն առաջին անգամ հնչել է 2004 թվականին Սանկտպետերբուրգում կայացած առաջնությանը, երկրորդ անգամ 2015 թվականին։ Այս տարի փառատոնն այնտեղ անցկացվելու հունվարի 10-ից 23-ը։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։